Անվան փոփոխության վերաբերյալ ես իմ տեսակետը արտահայտել եմ եւ իմ տեսակետը չեմ փոխել, անկեղծ խոսենք։ Հիմա որոշակի օրեն մեղմվել է նախարարության անվանումը։ Ինձ մտահոգում է նաեւ այլ բան, որ ցանկացած փոփոխություն ինքը որոշակի առումով նաեւ ֆինանսական հետևանք է առաջացնում։ Մի կողմից, մյուս կողմից անվանումը ինքը պետք է բովանդակությունը արտահայտի։ Եվ հետաբար ես մնում եմ տեսակետին, որ էկոնոմիկա անվանումը կարող ենք հայերեն նույնիսկ տնտեսություն թարգմանել, որովհետև անգլերեն կամ ռուսերեն կամ այլ լեզվով թարգմանելով տնտեսություն բառը ի վերջո էկոնոմիկա է դառնում։ Այդ տեսակետը իվարքը նույնը բովանդակության, պարոն Մինասյան, դարձյալ ձև է առանց բովանդակության։ Չէ, այդպես չի ասի ես, անշուշտ բովանդակություն կա, ուղղվածություն կա, բայց դա չի նշանակում, որ եթե էկոնոմիկա մնար, ուղղվածությունը չկար։ Որովհետև էկոնոմիկայի մեջ մտնում են բոլորը, ամեն ինչը, ինչ որ կապված է մարդկանց պահանջմունքների եւ ռեսուրսների համանախապակվածության պայմաններում որոշումներ կայացնելու հետ։ Սա է ամբողջ էկոնոմիկան։ Պարոն Մինասյան, երբ անգամ փոփոխեց առաջարկությունը բնապահպանության նախարարի պաշտոնը, արդյոք ընդ էորվել է։ Ներողություն մի հատ նորից։ Ձեզ առաջարկվել է բնապահպանության նախարարի պաշտոնը, չէ՞, ընդունել եք առաջարկությունը եւ որքանով եք ձեզ տեսնում այս ոլորտում։ Ես կարծում եմ պատշաճ չէ հարցին հիմա պատասխանել, առնվազն մինչև այնքան դեռ չի կազմավորվել կառավարությունը եւ չկան համապատասխան հրամանագրեր, չափազանց բարձր մեծ եմ ես գնահատում ցանկացած նախարարի դիրքը տեղը եւ ինձ համար այս պահին կոնե պատասխանը այդ հարցին ես դժվարանում եմ, իսկ ինչ վերաբերում է առհասարակ բնապահպանական խնդիրներին, ինձ համար առաջնորդ թողը պետք է լինի սահմանադրությունը, սահմանադրության մասնավորապես 12-րդ հոդվածը, որտեղ շրջակա միջավայրի պահպանությունը, վերականգնումը եւ բնականաբար ողջամիտ օգտագործումը պետական եւ հանրային իշխանության հիմնական պարտավորությունն է, որպես նաեւ գալիք սերունդների արժե պատասխանատվություն։ Այս հիմնարար մոտեցումն ու ուղղությունն է, որ բնապահպանության մեջ պետք է առաջնորդի ցանկացած նախարարի, ցանկացած կառավարիչ։ Պարոն Մինասյան, պրոֆեսիոնալ առումով կկարողանաք ղեկավարել ոլորտը։ Ես ասեցի, որ ես հիմա այդ հարցին չեմ պատասխանում, որովհետեւ պատշաճ չեմ համարում։ Կա գործող նախարար կամ նախարարի պաշտոնակատար, եւ քանի դեռ չկա այլ հրամանագիր, այդ հարցին թույլ տվեք հիմա չպատասխանել։ Կգա ժամանակը կխոսեմ։ Եթե ես ձեզ խոստանում եմ, միշտ ես մեզ օրինակը ձեր վրայի կարողանում ողքեւ աշխատել։ Մենք ուզում ենք հասկանալ, այս կամ բնապահպանության նախարարությունը դուք ձեզ տեսնում եք, թե ինչ ծրագրեր աշխում են, որ ասեն առաջարկեն։ Ես խնդրում եմ այդ հարցերին անդրադառնանք, երբ որ ընթացակարգերը պաշտպան ձևով պահպանվեն կլինի։ Էկոնոմիկայի, ես կարող եմ այս պահին էկոնոմիկայի նախարարության մասին խոսել եւ ասեմ, որ կայուն զարգացման հիմնարար սկզբունքը, որ համանդրական սկզբունքը, ենթադրում է 3 առանցքային ուղղություններով միաժամանակի աշխատանք եւ ցանկացած որոշում պետք է բավարարի 3 չափանիշների. տնտեսություն կամ տնտեսական արդյունավետություն, սոցիալական կամ սոցիալական ապահովություն եւ էկոլոգիական խնդիրների պատշաճ լուծում։ Այսինքն բնությունից վերցվածը պետք է վերադարձվի բնությանը, բնության շահագործումը պետք է լինի ողջամիտ, որպեսզի կարողանանք կայուն զարգացման հիմնարար սկզբունքներն առաջ տանել։ Սա բոլոր ուղղություններին առնչվում է։ Ամուսարը օրինակ